ձեզ արգել հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումը, այսօր մենք զրուցելու ենք ներքաղաքական իրավիճակի մասին, նաև որպես ընդդիմադիր այս քաղաքական գործընթացներին ակտիվ մասնակցող, առաջին Հայաստան նախաձեռնության հիմնադիր եւ հանրապետական կուսակցության անդամ Աննա Մկրտչյանն։ Աննա, ողջույն, մենք մի քանի անգամ պատերազմը հասցրել ենք խոսել ներքաղաքական իրավիճակի մասին, այն ժամանակ դուք որոշ մտահոգություններ ունեիք, որոնք ըստ էության իրականացան, այսինքն մտահոգություններ ուներ ընդդիմադիր քաղաքական դաշտը։ Այսօր դուք ակտիվ մասնակցում եք վարչապետի հրաժարականը պահանջող ձեր գնահատմամբ այս պահին ինչ իրավիճակ է քաղաքական դաշտում, արդյոք ընդդիմությունը կարողացել է հանրության մոտ ներկայացնել այն իրական իրավիճակը, որ ունենք։ Ես շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար, քանի որ դուք խոսեցիք արդեն իսկ մինչև այս ամոթալի կապիտուլյացիայի փաստաթուղթը եւ մինչև մեր 45-օրյա պատերազմում մեր զրույցներում արտահայտված իմ մտահոգություններին, ես անպայմանորեն կուզեմ շեշտել, որ այն ժամանակ, երբ մենք զրուցում էինք, ես եւ շատ այլ մարդիկ, ովքեր ընդդիմադիր են եղել այլևս դավաճան դարձած Նիկոլ Փաշինյանին, անընդհատ շեշտում էինք, որ ինքը չի կարողանում բանակցել, ինքը իրականում անում է հայտարարություններ, որոնք միտված են փակուղի տանելու արցախյան կարգավորման, խաղաղ կարգավորման գործընթացը եւ շատ քչերն էին, որ նշում էին, որ այս մարդու դիտավորության մեջ է հենց հողեր հանձնելը, որովհետեւ բոլորը հասկանում էին, թե ինչ է դա նշանակում եւ չնայած այն հանգամանքին, որ նաեւ ակնհայտ շատ փաստեր կային, այնուամենայնիվ ձեռնպահ էին մնում անձնավորությանը Նիկոլ Փաշինյանին մեղադրելու որոշակի դավադիր, ավելի անկեղծ ասեմ, ուղղակի դավաճանական գործողությունների մեջ, որովհետև մարդը ուղղակիորեն 45 օրերի ընթացքում պատերազմի բոլորիս խաբեց, վերջում մեկ գիշերվա ընթացքում թաքուն ստորագրեց դավադիր փաստաթուղթ, որը ոչ այլ ինչ է, քան խայտառակ կապիտուլյացիոն փաստաթուղթ, որը ոչ այլ ինչ է, քան Արցախը թշնամուն հանձնել եւ Թուրքի առաջ ծնկի բերել, որը ոչ այլ ինչ է, քան զինվորի պահած 30 տարի մեր անկախ երկու հայկական պետականություններից մեկը ոչնչացնել, իսկ մյուսն էլ այսօր դնել վտանգի տակ։ Այսօր, այո, պետք է արձանագրենք, որ այլևս ունենք հողատու մեկը, ով ընդհանրապես իր ներողություն բառի համար, բայց անշնորհք համառությամբ նույնիսկ չի թողնում, որպեսզի հայ ժողովուրդը այն նվազ շանսը, որ ունի իր հեռանալով, թեկուզ ուղղել էս խայտառակ իրավիճակը գոնե մեկնաբանելով որոշ դրույթներ հօգուտ մեզ, մեր հայկական պետականությունների, մեզ անգամ փորձում է զրկել այդ շանսից։ Այստեղ գիտեք, անդադ նշեցիք ընդդիմություն, այստեղ այլևս այդ սահմանագիծը ջնջվել է ընդդիմություն, քաղաքականություն, ես չեմ հասկանում մարդկանց, ովքեր այս գործընթացը փորձում են քաղաքականության կամ ընդդիմություն եւ իշխանության շղարշի ներքո դիտարկել։ Ինձ համար այդ բոլոր սահմաններն այլևս ջնջված են, կամ մեկը հողատու դավաճան Նիկոլ Փաշինյանը, ով հայ ժողովրդից թաքուն, հայ զինվորից թաքուն ստորագրել է կապիտուլյացիոն փաստաթուղթ եւ չի թողնում, որպեսզի մենք ուղենք եւ մեր մեջքը, այն մեջքը, որ ինքը ջարդեց եւ ծնկի բերեց Թուրքի առաջ, չի թողնում, որպեսզի մենք ուղենք, որովհետեւ մինչեւ նոյեմբերի 9-ը Նիկոլ Փաշինյանը քայքայում ու վաճառում էր Արցախյան մեր հատվածը, մեր հայրենիքի, իսկ այժմ էլ ինքը լծվել է Հայաստանի Հանրապետությունը քայքայելու եւ Թուրքի առաջ ծնկի բերելու գործընթացին։ Այդ անձնավորությունը այնքան ամոթ նույնիսկ չունի, որ շարունակում է ինչ-որ մեմուարների տեսքով ստատուսներ գրել, ընդհանրապես շարունակելով ուշադրությունը իր վրա պահել, բայց այլևս դա անօգուտ է, որովհետեւ այդ անձնավորությունը, ես նորից եմ կրկնում, նույնիսկ Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սուվերեն տարածքը չի պաշտպանել, դրա հետ կապված էլ այդ համաձայնագրում կետերը ներառել։ Մի խոսքով այդ անձնավորությունը այլևս ոչինչ անել չի կարող, բացի 1 օր, 1 ժամ մնալով իր այդ աթոռին, որից չի ուզում պոկվել, շարունակել վատություն անել հայ ժողովրդին եւ մեզ զրկել, նորից եմ կրկնում, այն փոքրիկ շանսից, որը կա մեր հայրենիքը վերականգնելու ուղղությամբ գոնե։ Աննա, դուք նաև անհնազանդության ակցիաների մասնակից եք, բայց վերջին մի քանի օրերին կարծեք թե փողոցային պայքար չկա։ Որն է պատճառը, որ այդպիսի ակցիաներ չեն իրականացվում։ Թույլ տվեք ես ձեզ հետ չհամաձայնեմ, որովհետև եթե հանրահավաքների ֆորմատը այս պահի դրությամբ կասեցված է, չի նշանակում, որ անհնազանդության ակցիաներ չկան։
Երևանի գոնե ես Երևանում ապրելով տեսնում եմ Երևանի հատվածը, բայց վստահ եմ, որ մարզերում էլ է այդ նույն վիճակը տիրում։ Փողոցով քայլելով ես կարողանում եմ ամենուրեք տեսնել Նիկոլ Դավաճան գրությունները, իրենց այդ 88 հոգի падգամավորները, որ շարունակում են ընդհանրապես Նիկոլ Փաշինյանի պարգևավճարից կախված մնալ եւ այդ հանգամանքով էլ չեն որևիցե կերպ չեն կարողանում իրենց կամ արտահայտությամբ միանալ ժողովրդին, ես տեսնում եմ իրենց նկատմամբ անհնազանդության ակցիաներ եւ վերջի վերջո նույնիսկ այն մեծ սուքը, որ կա հիմա Հայաստանի Հանրապետությունում մեր հերոս նահատակների հետ կապված, մեր կորսված հայրենիքի հետ կապված, նույնիսկ այդ լռելիային սուքը մի բանի մասին է վկայում, որ օդում կախված է այն մտայնությունը, որ մեր երկիրը շարունակում է Չակերտավոր ասած, ղեկավարել Դավաճանը եւ ամեն ինչ պետք է արվի, այդ համաձայնությունը ես ամենուր եմ տեսնում, որ ամեն ինչ պետք է արվի ժամ առաջ Նիկոլ Փաշինյանին պարտադրել, որպեսզի գնա իր այդ աթոռից։ Հիմա եթե նայում ենք Նիկոլ Փաշինյանի գործողություններին եւ տրամադրվածությանը, ակնհայտ է, որ ինքը չի ցանկանում գնալ, ինչպես դուք նշեցիք, 1 ժամ էլ ավել փորձել մնալ այդ իշխանությանը, բայց մյուս կողմից հասկանալի է, որ ամեն ժամը Հայաստանի վրա շատ ավելի թանկ է նստում, քան կարող էր ավելի 1 ժամ շուտ արժանալ դա։ Որն է ելքը եւ արդյոք կա, ասեմ ընդդիմությունը, ինչպես դուք խնդրեցիք, այլ քաղաքական են միավորներ, որոնք դեմ են այս դավաճանությանը, ունեն այնպիսի քայլ, որը ստիպելու է Փաշինյանին հեռանալ պաշտոնից, թե պետք է ուղղակի հանրությունը հասունանան որ Փաշինյանին անգամ իրեն աջակցող ֆեյքերը չկարողանան օգնել։ Գիտեք, եթե մեր երկրում աշխատեր պետական համակարգը, ապա ես մեկ անգամ էլ կրկնեմ, որ հասարակության մոտ բացարձակապես առանց որևիցե վերապահումների կա գիտակցումը եւ հասկացվածությունը առայն, որ այս մարդը պարզապես Դավաճան է։ Դրան անուղղակիորեն բազմաթիվ ապացույցներ եւ ուղղակի բազմաթիվ ապացույցներ կան, սկսած մեր գեներալների խոսքերից, մեր հերոս զինվորներից, ովքեր փառք վերադարձել են եւ պատմում են, թե ինչ է կատարվում։ Մարդիկ, ովքեր իրականում բազմաթիվ ապացույցներ են ներկայացնում։ Մինչ օրս որևիցե մեկի մտքով չի անցել դրանք իրականում հերքել, բացի այն անձնավորությունից, ով սիստեմատիկ ուղղակի սուտ է խոսում, այդ մարդկանց մոտ պաթոլոգիկ արդեն ստախոսության սինդրոմներ կան, մասնավորապես Դավաճան Նիկոլ Փաշինյան եւ իր խոսնակ Մանե Գևորգյան։ Այսինքն այդ մարդիկ ինչը հերքում են, կարելի է վստահ լինել, որ այդ հանգամանքները տեղի են ունեցել։ Ինչ վերաբերվում է պետական ապարատ ունենալու հանգամանքին։ Եթե մենք ունենանք իրականում պետական աշխատող ապարատ, ապա գոնե այս իմ նշած փաստերը, որոնք գեներալների կողմից, մասնավորապես Մովսես Հակոբյանի կողմից եւ շատ այլ անձանց կողմից բարձրաձայնվեցին, գոնե քննության առարկա կդառնային։ Մենք հիմա ինչ ենք տեսնում։ Ուղղակի դատախազությունը ՀՔԾ-ն Նիկոլ Փաշինյանի սրտի, որը վերջերս Մխիթար Գոշ բարձրագույն պարգևին արժանացավ ընդամենը մի հանգամանքի համար, որ անկոտրում ոգով ծառայում է Նիկոլ Փաշինյանի անօրինականություններին, այս մարդիկ շարունակի հետաձգել, ձգձգել, չգիտես ինչ որ բավարար չհամարել են ապացույցները, որոնք մարդիկ ներկայացնում են եւ չգիտես ինչու այդ մարդիկ են միայն հրավիրվում ՀՔԾ եւ այսքան բան, այսինքն մենք մինչեւ հիմա չենք հասկացել այն մտայնությունները, բարձրաձայնումները, որ ասում են Շուշին չի ընկել, Շուշին հանձնել են Այն որ 2-3 օր պատերազմից հետո Նիկոլ Փաշինյանը զենք չի ուղարկել Արցախ, այն հանգամանքը, որ ինքը զինվորական կազմի համալրումներ չի իրականացրել, արդյոք այս ամեն ինչը ճիշտ է թե ոչ։ Իրականում մի քանի անգամ մեր Ռուսաստանի Դաշնության գործընկերների կողմից առաջարկվել է պատերազմը դադարեցնելու շատ ավելի հայանպաստ տարբերակներ, արդյոք դրանք մերժվել են թե ոչ։ Իսկ հիմա այս ամեն ինչի հետ մեկտեղ մտածել թե ինչ պիտի լինի, ես Նիկոլ Փաշինյանի բանականության վրա այլևս հույս չունեմ, որտեղ այդ մարդը ոչ միայն ամոթ չունի, ոչ միայն հայի եւ հայկականությանը բնորոշ ոչինչ չունի իր մեջ, այլ ուղղակի նաեւ անմեղսունակության հետ կապված խնդիրներ ունի, հետեւաբար իր գիտակցությանը ապավինել ես կարծում եմ, որ անիմաստ է։ Այն որ հասարակությունը ունի այդ գիտակցությունը նրան հեռացնելու եւ որ նա պիտի ժամ առաջ հեռանա, մեզ գոնե հնարավորություն տալով ուղղելու մեր մեջքը, դա միանշանակ է։ Այլ հարց է, որ տարբեր անձանց մոտ եւ տարբեր շրջանակների մոտ այդ գործիքակազմերը միգուցե տարբեր են, նպատակին հասնելու միջոցներն են տարբեր, բայց ես գոնե ուրախ եմ այն հանգամանքով, որ բացի այդ ձեր նշած ֆեյքերից, որոնք շարունակում են աշխատավարձի հաշվին օրհնել Դավաճան Նիկոլ Փաշինյանին, Հայաստանի Հանրապետության
պետության սահմաններում եւ Հայաստանի Հանրապետությունից դուրս այլևս չի մնացել մեկ բանական հայ, որը չհամարի, որ Նիկոլ Փաշինյանը դավաճան է։ Շնորհակալ եմ Աննա հետաքրքիր մեկնաբանությունների համար։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի առաջին Հայաստան նախաձեռնության հիմնադիր Աննա Մկրտչյանի հետ։ Ցտեսություն։ Ես եմ շնորհակալ։